1. Ուժեղ անհատականությունները փնտրում և գտնում են հնարավորություններ այնտեղ, որտեղ ուրիշները զենքերը վայր են դնում։ 2. Ուժեղ անհատականությունները դաս են քաղում նրանից, ինչն ուրիշներն անհաջողություն են համարում։ 3. Ուժեղ անհատականությունները մտածված որոշումներ են կայացնում։ 4. Ուժեղ անհատականությունները անընդհատ և գիտակցաբար ճանապարհ են հարթում իրենց հաջողության համար, մինչ ուրիշները սպասում են, թե երբ է հաջողությունն իրենց դուռը թակելու։ 5. Ուժեղ անհատականությունները վախենում են, ինչպես մնացած բոլորը, բայց թույլ չեն տալիս, որ վախերը ղեկավարեն իրենց։ Վախն ընդամենը զգուշություն է։ 6. Ուժեղ անհատականությունները ճիշտ հարցադրումներ են անում։ Այնպիսի հարցադրումներ, որոնք պատասխան են պահանջում։ 7. Ուժեղ անհատականությունները չեն տրտնջում ու բողոքում։ Դա ուժերի անտեղի վատնում է։ 8. Ուժեղ անհատականությունները մեղքն ուրիշի վրա չեն գցում։ Նրանք իրենց բոլոր արարքների ու դրանց հետևանքների համար ամբողջական պատասխանատվություն են վերցնում իրենց վրա։ 9. Ուժեղ անհատականությունները ոչ միշտ են ֆանտաստիկ տաղանդ ունենում, բայց միշտ իրենց ներուժը առավելագույնս իրացնելու միջոցներ են գտնում։ Նրանք իրենցից ավելին են պահանջում։ 10. Ուժեղ անհատականությունները զբաղված են ու ճշտապահ։ Ամենուր, որտեղ բոլորն անգործության են մատնված, բայց ցույց են տալիս, իբրև զբաղված են, նրանք աշխատում են։ 11. Ուժեղ անհատականությունները իրենց շուրջ են հավաքում իրենց հետ համակարծիք մարդկանց։ Ոչինչ այնքան չի օգնում հաջողության հասնելուն, որքան կուռ թիմը։ 12. Ուժեղ անհատականությունները պատվասեր են։ Իրենք իրենց հարց են տալիս. «Ինչու ոչ ես»։ Սա նրանց օգնում է ղեկավարել իրենց կյանքը, ոչ թե լողալ հոսանքին համընթաց։ 13. Ուժեղ անհատականությունները գիտեն, ինչպիսին են ուզում տեսնել իրենց կյանքը, և այն դարձնում են այդպիսին, մինչ ուրիշներն իրենց կյանքին կողքից են նայում։ 14. Ուժեղ անհատականությունները չեն նմանվում ոչ ոքի, այլ նոր ուղիներ են փնտրում։ 15. Ուժեղ անհատականությունները չեն հետաձգում։ Հետևաբար կյանքը չեն անցկացնում ինչ-որ բանի սպասումով։ 16. Ուժեղ անհատականությունները ամբողջ կյանքում սովորում են։ Կյանքի ցանկացած փորձություն դաս է։ 17. Ուժեղ անհատականությունները լավատես են։ Ամեն ինչում օգուտ են տեսնում։ 18. Ուժեղ անհատականությունները անում են այն, ինչ պետք է անեն, անկախ նրանից, ինչպես են իրենց զգում այդ պահին։ 19. Ուժեղ անհատականությունները համարձակ են։ Ռիսկի են գնում թե ֆինանսական, թե զգայական, թե մասնագիտական և թե հոգեբանական տեսանկյուններից։ 20. Ուժեղ անհատականությունները չեն փախչում խնդիրներից, այլ դեմքով շրջվում են դեպի դրանք։ 21։ Ուժեղ անհատականությունները երազանքներ չեն պահում և չեն սպասում երջանիկ հնարավորությունների։ Նրանք կառուցում են իրենց կյանքը։ 22։ Ուժեղ անհատականությունները ձգտում են կանխատեսել դեպքերը։ Նրանք քայլեր են ձեռնարկում, մինչ ինչ-որ բան կհասցնի կատարվել։ 23. Ուժեղ անհատականությունները գիտեն կառավարել զգացմունքները։ Նրանք զգում են նույնը, ինչ ուրիշները, բայց իրենց զգացմունքների ստրուկները չեն։ 24։ Ուժեղ անհատականությունները տիրապետում են հաղորդակցման կուլտուրային և անընդհատ այն կատարելագործում են։ 25։ Ուժեղ անհատականությունները կյանքի որոշակի ծրագիր ունեն և դրանով են շարժվում։ Նրանց կյանքն անկանոն իրադարձությունների հերթափոխություն չէ։ Այլ հոդվածների համար այցելեք UN World Get Life կամ բաժանորդագրվեք YouTube-ում՝ UN World Life Armenian։